Կառավարության այսօրվա նիստում օրակարգային հարցերին անցնելուց առաջ վարչապետը գործընկերներին է ներկայացնում Հանրապետության նախագահի թեկնածու իշխանական թևի կողմից առաջադրված բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանին։ Գործադիրի ղեկավարը հույս հայտնեց, մինչև մարտ կկայանա նախագահի ընտրությունը, նախարարը կշարունակի արդյունավետ կերպով աշխատել կառավարությունում։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ազգային ժողովի 65 պատգամավոր կողմ է արտահայտվել Վահագն Խաչատուրյանի նախագահի պաշտոնում առաջադրվելուն, ինչը հուշում է, որ հենց նա կընտրվի։ Թեման եզրափակելուց հետո երկրի ղեկավարն անդրադարձավ Հայաստանի Հանրապետության 2021 թվականի դեկտեմբերին արձանագրված 659471 աշխատատեղերին։ 2020 թվականի դեկտեմբերի համեմատ 21 թվականին աշխատատեղերը ավել են 37629-ով, 2019-ի համեմատ 30758-ով, 2018 թվականի դեկտեմբերի համեմատ 70977-ով։ Ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ որևէ թվային մանիպուլյացիա լինել չի կարող, որովհետև այս աշխատատեղերը գրանցված են, այս աշխատատեղերի համար վճարվել է աշխատավարձ, և մենք, եթե անհրաժեշտություն լինի, 659,000 բոլոր աշխատողներին հատ-հատ անուն ազգանունով կարող ենք նույնականացնել։ Գործադիրի նիստում անդրադարձ եղավ նաև քաղաքացիներին հուզող թիվ 1 խնդրին՝ գնաճին։ Փաշինյանը նշեց, որ կառավարությունը փորձում է միջոցներ ձեռնարկել գնաճը զսպելու համար։ Ոչ միայն զարգացող, այլև զարգացած երկրներում գնաճի բավականին բարձր մակարդակ կա։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց, որ 2019 թվականին ամբողջ աշխարհում արձանագրվել էր պարենային ապրանքների գնաճ, մինչդեռ Հայաստանում պարենային ապրանքների գնանկում էր արձանագրվել։ 3 աշխատանքային այցով Հայաստանը ժամանել Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը և ռուսական երկաթուղիներ բաց բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Օլեգ Բելազյորովը, որոնք հանդիպում են ունեցել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ։ Վարչապետը երեկվա այցը գործնական համարեց, որը միտված էր Երասխ, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղային գծի կառուցման աշխատանքներին։ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց, երկաթուղին Հայաստանի տարածքում կգործի մեր երկրի օրենսդրությամբ, Ադրբեջանում իրենց օրենսդրության շրջանակներում։ Իրադարձություններից առաջ ընկնել պետք չի որևէ դեպքում, բայց այս դինամիկայով շարունակվելու պարագայում մենք կարող ենք վստահություն հայտնել, որ առաջիկայում այդ հնարավորությունը իրագործելը դառնում է առարկայական։ Էլի եմ ասում, քանի դեռ երկաթուղին չի կառուցվել և առաջին գնացքը չի անցել, միշտ պետք է մտքում ունենալ, որ իրադրությունը սովորական չէ, բայց այն քաղաքական կամքը, որ արտահայտում ենք, ինքը արդեն ստանում է կոնկրետ դրսևորումներ։ Երկաթգծի վերականգնման հետ կապված պարբերաբար ունենալու ենք նաև երկում շփումներ, ինչի որովհետև, ինչպես գիտենք, օպերատորը ենթակառուցվածքի Հարավկովկասյան երկաթուղիներն է, և ըստ այդ մենք ճիշտ ենք համարում այս փուլից ծրագրի հետ կապված առաջընթացներում ինտենսիվ փորձագիտական շփումներ ունենալ նաև երկկողմ հարթակում, ինչի որովհետև նախագծային փուլից սկսած ճիշտ է, որպեսզի օպերատորը մեր համագործակցությունը սերտ լինի, որպեսզի նախագիծը ունենա այնպիսի տրամաբանություն, որ դրանից հետո կառուցվի, դրանից հետո անմիջապես շահագործվի առանց խութերի և խոչընդոտների։ Շարունակում են գրանցվել կորոնավիրուսի վարակի անհանգստացնող ծավալներ։ Առողջապահության նախարարը ևս մեկ անգամ հորդորում է պատվաստվել։ Դրական օրական դեպքերի 4%-ը կարիք ունի հոսպիտալացման, և ինչպես նշեցիք, մեր համակարգը ըստ նախագծված պլանի անցնում է հերթական հոսպիտալային մահճակալների ծավալմանը։ Համակարգը այս պահին էլ կարող ենք ասել, որ լարված ռեժիմով է աշխատում, պատշաճ կերպով կազմակերպելու մեր բնակչության թե կանխարգելումը, թե բժշկական օգնության կազմակերպումը։ Անցնելով զեկուցվող հարցերին, կառավարության նիստում առաջինը քննարկվեց Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարել։ 2022 թվականի պետական բյուջեի համաֆինանսավորման նպատակով Հայաստանի Հանրապետության մարզպետարաններին 1 միլիարդ 608 միլիոն դրամ հատկացնելու վերաբերյալ որոշումը
Նախագծով առաջարկվում է 46 համայնքների թվով 62 ծրագրեր ֆինանսավորել, դրանցից 59-ը 21 թվականի ծրագրեր են, 3-ը 20 թվականի ծրագրեր են։ Եվ վերջում ուրախալի լուր ուսանողների համար 7000 ուսանող կօգտվի լրացուցիչ սեղչային համակարգից։ Վարչապետը խոստացավ, ուսման վարձավճարի պատճառով ոչ մի ուսանող բուհից դուրս չի մնա։ Հասմիկ Ֆահրադյան, Արմալուր։